Դեկտեմբերի վերջին օրը նախորդ տարվապես Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն այցելեց սահմանային մարտական դիրք։ Չափավոր ցուրտ է, գյուղից դուրս ճանապարհն աստիճանաբար բարդանում է։ Սարալանջից մինչև Գագաթ անցնում են միայն ամենագնաց մեքենաները։ Մի քանի նման մեքենայով բարձրանում է բարձրաստիճան այցելուների շարասյունը։ Նորին Սրբությանը մարտական դիրք են ուղեկցում բանակային կորպուսի և զորամասի հրամանատարներ՝ Վայոց ձորի թեմի առաջնորդ Աբราհամ եպիսկոպոս Մկրտչյանը, Հայաստանի զինված ուժերի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանը, Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Վեհապար հայրապետն ուղեկիցների հետ հյուրընկալվում է դիրքում հերթապահող զինվորների կացարանում։ Զինվորների կացարանում արևոտ պարզ եղանակի խաղաղ լռությունը կիսում են փոքրիկ գազոջախին եռացող թեյնիկի սուլոցը և հանգստի սենյակի վառարանի ճարճատյունը։ Տարեմուտին ընդառաջ եկած հյուրերին այստեղ ուրախ են։ Ես երբ որ եղել եմ գումարտակի հրամանատար, ես նույն տարածքում 12 թվականին նորից, երբ որ առաջնագիծ էր եկել մեր կաթողիկոսը, չափից ավել են ուրախացել տղաները, որովհետև իր աղոթքն առաստված համոզված են, որ ավելի խաղաղություն կապահովի տարածաշրջանում։ Վեհապարի այցելությունը, իր օրտնաբեր այցելությունը մեծ նշանակություն ունի զինվորականների համար։ Անցյալ տարիներին ուր որ այցելել է վեհապար հայրապետը, զինվորականները վկայում են, որ այդ ամբողջ տարին իրենց մոտ որևէ խնդիր, որևէ վատ դեպք տեղի չի ունեցել։ Եվ հուսով ենք, որ վեհապար հայրապետի օրհնությամբ մեր զորքերում, մեր սահմաններում կիշխի խաղաղությունը, հաղթանակները և զինվորների մեջ փոխադարձ եղբայրասեր, անձնազոհ և քաջ ոգին։ Նորին Սրբությունը հարցուփորձ է անում ծառայողական առօրյայից։ Պատասխանում են, օրվա անելիքներ ունեն, կարգ ու կանոնի համաձայն, դիրքը հսկում են 24 ժամ, նույն ռեժիմով պատրաստ են դիմակայելու հակառակորդի ցանկացած սադրանքի։ Չենք դժգոհում, գիտենք հայրենիք ենք պահում այդ ժամանակ, միշտ բարձանում ենք վերև, այն ուշադրությունը միշտ սևեռում ենք թշնամու վրա, որ հանգարց ինչ-որ սադրանքներ չիրականացնի թշնամին, ու հաստատ մեր հայոց ազգը իմանա, որ միշտ կանգուն է մեր հայոց բանակը, ու ոչ մի խնդիր ինքը չի կարա ունենա։ Նորին Սրբությունը ուղեկիցների հետ նաև դիտակետ է բարձրանում, ծանոթանում տեղանքին, խրամատներին, զրուցում հերթապահող զինվորների հետ։ Տղաները չեն թաքցնում, դիրքային ծառայությունը դժվար է, սակայն հենց այստեղ են կարողանում գտնել ուժ և ներշնչանք։ Յուրաքանչյուր զինվորի հիմնական պարտականությունը այդ իր պետական սահմանի պաշտպանությունը, պահպանությունն է, որովհետև այսօր բոլորը մեր հույսով են այնտեղ հանգիստ քնում, ու այդ է մեր հիմնական խնդիրը այստեղ։ Մենք մարտական խնդիր ենք կատարում պետական սահմանի, մենք իրավունք չունենք լինելու ընկճված կամ տխուր, դրա համար ամենաշատ ցանկանում եմ, որ լինեն անփորձանք, զգոն, աչալուրջ։ Հրաժեշտից առաջ Գարեգին II-րդ հայրապետը նվերներ հանձնեց դիրքապահներին, խաղաղություն և անփորձանք ծառայություն մաղթեց։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։